Mihat mafios ahbele mahanuma galisa hovin asma tagume du pati ases anes u pati ases vor im ahbele surper Tere pahi hovivnerin e zevi portsutyunits Asma yekegetsi el sarkume she ha Asma 1 milyon dolar ketam yekegetsu chinarutsana menak pati ases vor ahbele surper Es hoviva portsutyan mecha Asma Tér, դու գիտես, այդ 1 միլիոն դոլարով շենքը կպրծնենք։ Բայց եթե ես ասեմ սրա ախպերը սուրբա սրբապղծություն կանեմ։ Ինչ անեմ, ինչ անեմ, վերջը համաձայնվում, ասում եմ կանեմ։ Թաղումը, մաֆիան հավաքվելա, սաղ քաղաքը տեղա։ Հիմա պիտի նայեն, թե ես հովիվը ինչ կեղծավորություն պիտի անի 1 միլիոն դոլարի խաթեր։ Ոնց պիտի ես մեղավոր, անբարոյական, նարկաման եւ այլն մարդուն ասի սուրբա։ Եվ ես հովիվ ասում եմ, սիրելիներ, հանգուցյալը, անբարոյական, հանցագործ, չար, մաֆիոս, նարկաման, տներ քանդող, ընտանիքներ փչացնող, մի մարդ էր, Սաղաթել գիտեք, բայց որ համեմատում եմ ես իր մեծ աղբոր հետ, հանգուցյալը սուրբ է,